Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում։ Տեղեկությունները կարծես թե հաստատվել են։ Վանգայի գուշակություններով զբաղվող գիտահետազոտական խմբերը հաստատել են իրենց դիրքորոշումը, որ այո, Վանգան Թուրքիայում կատարվող հրդեհների մասին ուներ մեծ բացահայտումներ, և եթե իրականում դա հաստատվի վերջնական և ճիշտ լինի, ապա Թուրքիայի վերջը հենց հիմա է։ Վանգան այն ժամանակ գուշակել է, որ այժվելու են մինչև վերջին մեղավորը, ոչնչացվելու է մինչև վերջին փրկիչը, ով որ կփորձի օգնել պատժվողին, քանի որ Աստծո դատաստանից ոչ ոք չի կարող խուսափել, և խուսափելու համար ոչ ոք չի կարող օգնել մեկը մյուսին, օգնողը կհայտնվի մեղավորի կարգավիճակում։ Վանգան Թուրքիային տվել է ընդամենը 40 օր, որից հետո Թուրքիան կվերածվի մոխրի։ Մեղավորները հայտնվելու են իրենց իսկ ձեռքով ստեղծված թակարդներում։ Սա բացահայտորեն այսպես է Թուրքիան էր Ղարաբաղում այժմ մարդկանց, այսօր էլ իրենք են այժվում։ Հենց այս փաստի վրա են կենտրոնացել բոլորը, և թուրքական լրատվականները հաղորդում են, որ Վանգան ստախոս էր և պետք չէ հավատալ նրան, որովհետև այս տեղեկությունները հասել են թուրք ժողովրդին։ Նրանք դեռ մի բան էլ, որ պանիկայի մեջ էին, հիմա ընդհանրապես սուզվել են պանիկայի մեջ, և ոչ ոք իր տեղը չի գտնում, բոլորը գիտեն, որ վերջը եկել է, և անիծում են Էրդողանին, անիծում են նրա վարած քաղաքականությանը, Ադրբեջանի նախագահ Ալիևին են անիծում, և ասում են, որ նրանք են մեղավոր այսօրվա իրենց օրվա համար։ Իրականում այո, հենց նրանք էլ մեղավոր են։ Իսկ Վանգայի գուշակություններով զբաղվող գիտահետազոտական խումբը հայտարարել է հետևյալը, որ իրենք ունեն հստակ տեղեկություն, որ ժամանակին ադրբեջանցի լրագրողների և միասին թուրք լրագրողներին էլ Վանգան ասել է հետևյալը. «Երբ կանցնեք ամենավերջին կարմիր գիծը, դա ձեզ համար կլինի հաշվար, որից հետո կսկսվի ձեր պատասխանատվության ժամը. Դուք գիտեք, դուք եք ձեզ համար ստեղծելու ձեր պատիժը, դուք եք ընտրելու թե ինչպես պատժվեք, բայց հիշեք, որ ձեզ համար միևնույն չպետք է լինի, թե ինչպես եք դուք վարվում ձեր թշնամու հետ»։ Սրանք խոսքեր են, որոնք հայտնվել են տեսաձայնագրություններում, և բոլորն են ասում, որ այսօրվա կատարվելիք իրավիճակը հենց այդ ժամանակվա Վանգայի զգուշացումներ։ Կրակների տակ են հայտնվելու բոլորը, և ամենաճիշտը կլինի, որ իսկական մեղավոր Էրդողանը հայտնվի պատժի մեջ։ Տարածվում են տեղեկություններ, որ նա այժմ փախել է Թուրքիայից, որովհետև ունի երկու պատճառ. Նախ Թուրքիան գտնվում է կրակի տակ, և հետո էլ Էրդողանի անվտանգությունը այլևս լիարժեք ապահովված չեն համարում, քանի որ անտուն մնացած մարդիկ տասնյակ հազարավորներով են, զոհեր տված մարդիկ հարյուրավորներով, իսկ Էրդողանին են փնտրում, բոլորը փնտրում են, որպեսզի պատասխան ուզեն, թե ինչու թողեց, որ հրդեհը այդքան տարածվի։ Այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա։ Թուրքիայից հրդեհը հասավ Ադրբեջան։ Ադրբեջանի կողմից գրաված տարածքներում, մասնավորապես Շուշիի մոտ ընկած տարածքներում, ականի պայթունից առաջացել է մեծ հրդեհ, որը կասեցնել դեռևս չի հաջողվում ադրբեջանցիներին։ Հրդեհի պատճառով երկու անձ մահացել է այժմելով կրակներում, մի քանիսը վիրավորվել են։ այժմ ադրբեջանի արտակարգ իրավիճակը ճակների ստորաբաժանումները զբաղվում են հրդեհի մարման աշխատանքներով։ Թուրքիայից տեղափոխվեց Ադրբեջան մահացու հրդեհը, և հենց այն վայր, որտեղ որ ադրբեջանցները այժել են մարդկանց, այժել են խաղաղ բնակիչներին, այսօր էլ իրենք են այժվելու։ Այդ հրդեհները իրականում հենց այնպես չի լինում, այդ հրդեհները կոնկրետ մեկ նպատակ ունի, դա Աստծո պատիժն է թուրքերին։ Իրականում դա հենց այդպես է, ինչքան էլ մարդիկ թերահավատորեն մոտենան, բայց ինչ անում են, որոշ ժամանակ անց դա իրենք տեսնում են իրենց դիմաց
և պատրաստված հենց իրենց համար։ Ուկրաինական զենքով այժմ էին խաղաղ բնակիչներին, այսօր բնական ճանապարհով իրենք են այրվում։ Նույնը Ադրբեջանում և ոչ միայն գրավյալ տարածքներում է պայթունավտանգ իրավիճակ, որ ամեն վարկյան կարող է ծավալվել մեծ հրդեհ և չկարողանան դրա դեմը առնել, այլ նաև Ադրբեջանի 60% գտնվում է հրդեհավտանգ վիճակում։ Եվ միգուցե սա է պատճառը, որ ադրբեջանցները փրկարար ոչ մի խումբ չուղարկեցին Թուրքիա, երբ Թուրքիան ուղղակի ոչնչացման եզրին է կանգնած։ Թուրքիայում հրշեջ աշխատողները քիչություն են անում, չեն կարողանում մարել այդքան ահռելի ծավալներով դժոխային հրդեհը։ Պատկերացնում եք, ամբողջ Թուրքիան շրջապատված է հրդեհով, մասնավորապես այն վայրերը, որտեղ որ կա բնակչության մեծամասնություն, նաև Արևմտյան Հայաստանի տարածքներում են ահռելի քանակությամբ հրդեհներ ընթանում, և թուրք փրկարարները ուղղակի բացի դրան զոհ գնալուց այլ բան չեն կարողանում անել, որովհետև այո, ինչ ցանել են, դա էլ հնձելու են։ Գոնե սրանով Ադրբեջանը պետք է դաս քաղի և կրակոցները սահմանին վերացնի։ Թե ինչ նպատակ են դրանք հետապնդում, մենք լավ հասկանում ենք, քանի ժամանակն է փորձում են ծնկի իջած Հայաստանի թելադրել իրենց ցանկությունները, որովհետև գիտեք, որ Հայաստանին հետագա ժամանակում այլևս անհնարին է լինելու ինչ-որ բաներ թելադրել։ Մենք պետք է նախ պատերազմից դասեր քաղենք, հասկանանք պատերազմը ինչու պարտվեցինք, ինչ կարող ենք անել, որ չարեցինք, ինչ կարող ենք ունենալ, որ չունեցանք։ Հայաստանի գերնպատակն է արտադրել սեփական զենքը, դառնալ նոր Իսրայել, պետք է աշխատացնել ուղեղները ու հասնել անօթաչու թռչող սարքերի արտադրության, որոնք չեն լինի այս ժամանակվա արտադրածների պես, որ ուղակի թռչում են, գտնում են օբյեկտը և սլանում դեպի օբյեկտը, բախվում օբյեկտին ու պայթում, պայթեցնելով նաև օբյեկտը։ Դա կամիկաձե սարքն է, բայց մեզ պետք է բարակյաթարից ավելի հզոր անօթաչու թռչող սարք, որով կարելի կլինի դառնալ ավելի հարցակվող և ավելի պաշտպանված։ Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություններ ենք ներկայացնում ձեզ։ Թուրքիայում, ինչպես տեղյակ ենք, ընթանում են մեծ քանակությամբ հրդեհներ, մասնավորապես Թուրքիան շրջապատված է հրդեհներով, ամբողջ երկրի տարածքով մեկ չեն կարողանում մարել հրդեհները։ Հրդեհները մարելու նպատակով ներգրավել են հազարավոր փրկարար ծառայության ջոկատներ, ներգրավել են հարյուրավոր ինքնաթիռներ, ուղղաթիռներ, անօթաչու թռչող սարքեր, որոնք երկնքից փորձում են հրդեհը մարել, ինչը չի ստացվում, և ստացվեց այնպես, որ հրդեհը այժմ հասել է Ստամբուլ։ Ստամբուլ քաղաքի մեծամասնությունը գտնվում է հրդեհի տարածքում և տարհանում պետք է իրականացվի Ստամբուլում։ Թուրքիան տվեց հարյուրավոր զոհեր, հազարավոր անետ կորածներ ու վիրավորներ, ոչնչացվեցին բնակավայրեր, քաղաքներ, գյուղեր, ամառանոցներ։